Արցույցային 24 TV-ին շարունակում է աշխատանքը, տաղավարում այսօր իմ հյուրն է Հայ-ԱՔՎ միավորման վարչության անդամ միջազգայնագետ Արմեն Մանվելյանը։ Բարև ձեզ, պարոն Մանվելյան։ Բարև ձեզ։ Շնորհակալ եմ մեզ հյուրընկալվելու համար։ Ես եմ շնորհակալ հրավերին։ Ռուսաստանի Դաշնության արտգործնախարար Սերգեյ Լավրովը Հայաստան է այցելելու, օրակարգային հարցերի մասին Հայաստանից չեն խոսում, բայց Ռուսաստանի Դաշնության արտգործնախարարությունից հայտարարություն կա, որ հանդիպման ընթացքում քննարկվելու է նաև հայ-ադրբեջանական, հայ-թուրքական հարաբերությունները։ Առհասարակ այցի հետ կապված ինչ կարող եք ասել եւ այն հակառուսական քարոզչությունը, որ տարվում է այսօր եւ իրեմս նախկին պատգամավոր Արման Բաբաջանյանն է իր Facebook-յան էջում հրապարակել ակցիաների մասին, որտեղ մարդասպան եւ այլ որակումներով պաստառներ է փակցված Լավրովի այցից առաջ։ Նայեք, սկսենք Ռուսաստանի հետ հարաբերություններից, ընդհանրապես Ռուսաստանը գաղտնիք չէ, որ առանցքային նշանակություն ունի Հայաստանի համար, գոնե վերջին 30 տարում մինչև սրանց գալի իշխանության։ Եվ Հայաստանի խնդիրները սկսեցին այն ժամանակ, երբ որ գործողական ռեժիմը որոշեց ամենքերբ վատացնել հարաբերությունները Ռուսաստանի Դաշնության հետ, հիշում եք իր հիմնական ակցիան դա ՀԱՊԿ-ի գլխավոր քարտուղար Յուրի Խաչատրովի ձերբակալությունն էր, որ ուղղակի ապտակ էր թե Ռուսաստանին, թե ՀԱՊԿ-ին եւ այլն, եւ դրանից հետո սկսեց ՀԱՊԿ-ի հետ հարաբերությունների այն որակը, որը հասցրեց այն աղետներին, որը մենք տեսնում ենք։ Բայց միևնույն է, իրավիճակը սկզբունքորեն չի փոխվում, որովհետև Ռուսաստանը շարունակում է Հարավային Կովկասը դիտարկել որպես իր անվտանգության գոտի եւ շատ կարեւոր է ցանկանանք թե ոչ այդ երկրի հարաբերությունների բարելավումը։ Այլ հարց է ինչքանով սրանք կարող են այդ հարցի, այսինքն այդ հարաբերություններում ազգային շահերի տեսանկյունից գործել ցավոք սրտի փորձը ցույց է տվել եւ վերջին 7-8 տարիների հենց իշխանությունը, որ ազգային շահ հասկացողությունը շատ դժվար է իրանք մեկնաբանում եւ շատ դժվար էլ հասկանում են։ Եվ որպես կանոն դա Ռուսաստանի հետ հարաբերությունների վատաթարացումներ, որ տեսնում ենք վերջին 4-5 տարիներին հատկապես այդ նույն ժամանակ նաեւ սա էլ անկեղծ լինենք գործողական ռեժիմը նաեւ վատացրել էր հարաբերությունները արևմուտքի հետ եւ Եվրամիության եւ հատկապես Միացյալ Նահանգների հետ չի կարողանում հարաբերություններ կառուցել Իրանի Իսլամական Հանրապետության հետ ու այսպես շարունակ հենց որ ընդհանուր առմամբ մենք մեր արտաքին քաղաքականությունը կարող ենք եթե ընդհանուր նայենք ձախողված համարել այլ բան է որ սա շանս է հիմա արդեն ինչքանով իրենք կարող են այս շանսից օգտվել եւ փորձեն ինչ-որ հարաբերություններ կառուցել։ Իսկ այդ քարոզչությունը հակառուսական, որ տարվում է, սա արդյոք իշխանության հետ համաձայնեցված գործընթաց է, դուք կարծում եք, որ Ռուսաստանի Դաշնության դեսպանատան առջև նման ակցիաներ է իրականացվում։ Այսինքն այդ հակառուսական տրամադրությունները տարածվում։ Գաղտնիք չէ, որ ռուսատեացությունը այսօր բավականին մոդայիկ թրենդ է ամբողջ աշխարհում, հատկապես արևմուտքում, եւ արևմուտքի կողմից լավ է ֆինանսավորվում է։ Եվ ես ու խոսքը գնում են քաղաքական ուժերի մասին, որոնք տարբեր առիթներով, տարբեր ձևերով համագործակցել են եւ չեն թաքցրել, որ նպատակ ունեն համագործակցեն քաղաքական ռեժիմի հետ։ Եվ հետեւաբար ես համոզված եմ, որ առանց գործող իշխանությունների համաձայնության ասենց ակցիաներ հնարավոր չէ լինի կազմակերպել։ Իսկ նպատակը ո՞րն է այս դեպքում։ Գիտեք, նպատակները կարող են տարբեր լինել։ Հիմա նորից եմ ասում, որ Ռուսիա այսօր շատ լավ ֆինանսավորում է արևմուտքի կողմից։ Հնարավոր է ինչ-որ տրանշներ են ստացել, ինչ-որ գումարներ եւ պետք է այդ գումարների դիմաց որոշակի աշխատանք տան։ Բայց արևմուտքն էլ միատար չէ հիմա։ Կոնկրետ Եվրոպայի կողմից կարծում եք, որովհետեւ Թրամփը կարծես թե լավ հարաբերություններ ունի Ռուսաստանի հետ։ Համոզված եմ, որ Եվրոպայի կողմից, որովհետեւ Ամերիկային հիմա հետաքրքիր չի դա, ինքը լրիվ այլ քաղաքական տրենդի մեջ է, ինքը փորձում է Ռուսաստանի հետ հարաբերությունները բարելավել, իր համար շատ ավելի կարևոր է մերձավոր արևելքը, չինական ուղղությունն է, գերկարևոր, ինքը ավելի շատ ուղղորդված է այս ուղղությունների վրա, հետեւաբար ռուսական ուղղությամբ իջոր այն էլ այս մակարդակով հակառուսական sense ցույցերի կազմակերպման մեջ չեմ կարծում, որ իրենք ինչ-որ ձև ներգրաված են, նկատի ունեմ Միացյալ Նահանգները։ Մարիա Զախարովան նշել է, որ օրակարգը ներառում է երկկողմ համագործակցության հարցերի լայն շրջանակ, քննարկում Եվրասիական ինտեգրացիոն ասոցիացիաների շրջանակում փոխգործակցության եւ միջազգային հարթակներում առաջին հերթին ՄԱԿ-ում դիրքորոշումների համաձայնեցում։ Մտքեր կփոխանակեն տարածաշրջանային անվտանգության հարցերի, այդ թվում հայ-ադրբեջանական, հայ-թուրքական հարաբերությունների կարգավորման գործընթացի շուրջ եւ նշել է, որ նախատեսվում է 2025-ից 2026 թվականների միջգերատեսչական խորհրդակցությունների պլանի ստորագրում։ Այս համագործակցությունների մասով եւս քննարկումները ինչ կարեւորություն ունեն։ Նայեք, ԵԱՏՄ-ի հետ ընդհանրապես Եվրասիական ուղղությամբ համագործակցությունը շատ կարևոր նշանակություն ունի Հայաստանի համար։
Գաղտնիք չէ, որ ԵԱՏՄ-ն մեր ամենախոշոր շուկան է եւ հայկական ապրանքների 80%-ը գնում է ԵԱՏՄ շուկաներ եւ հատկապես Ռուսաստան։ Հետաբար եվրասիական ուղղությամբ հարաբերությունների կարգավորումը այդ հստակեցումը ինչի մասին խոսում է, սա նշանակում է մարդիկ վերջերս ուզում են հասկանան Հայաստանը գնում է Եվրամիության ուղղությամբ, հիշում եք օրենք են ընդունել, թե մնում է ԵԱՏՄ-ում, որտեղ ինքը չի կարող ձգտել Եվրամիություն եւ միաժամանակ մնալ ԵԱՏՄ, որտեղ թե Եվրամիությունը, թե ԵԱՏՄ-ը իրենց կառուցվածքով ասենք մաքսային միություններ են։ Հետևաբար դու չես կարող մի մաքսային միության անդամ լինես, բայց ձգտես մեկ այլ միության անդամակցել է։ Այսինքն հստակեցում է պահանջելու հիմա։ Միանշանակ հստակեցման մասն է խոսքը։ Եթե ձեր նպատակը Եվրամիությունն է, խնդրեմ սկսեք գործընթաց, իմ կարծիքով դրա մասին է խոսքը գնալու ԵԱՏՄ-ից դուրս գալու։ Իսկ ԵԱՏՄ-ից դուրս գալ նշանակում է, որ մեր արտահանման ամենախոշոր շուկաները կփակվեն։ ԵԱՏՄ-ից տվյալ դեպքում Ռուսաստանից եկող էներգագիրները մի քանի անգամ կթանկանան, այսինքն ինքը բավական լրջագույն խնդիրների առաջ կկանգնի Հայաստանը, եթե ԵԱՏՄ հետ հարաբերությունները չկարողանա կարգավորել կամ չկարողանա հստակ պատասխան տալ Լավրովին, հիմա իրանք ինչ են ուզում, Եվրամիություն, թե մնում են ԵԱՏՄ։ Այսինքն ըստ էության Սերգեյ Լավրովը գալիս է պարզաբանումներ ստանա։ Հասկանաք, թե դիրքորոշում ունի Իսկապես, ասենք դիրքորոշումների պարզաբանման կարիք կա, որտեվ հիշում եք, կազմակերպվեց ինչ որ Եվրաքվեանով կեղծիք, որի հենց հեղինակները նրանք են, ովքեր այս կեղծ ցույցերն են անում իբր թե Լավրովի դեմ։ Այդ կեղծիքը հետագայում անցավ խորհրդարան, ասենց բուրըն կերպով ընդունվեց քաղաքական մեծամասնության կողմից, բայց որը խնդիրներ է առաջացնում, որտեղ եթե դուք գնում եք Եվրամիություն, նախ եւ առաջ սկսեք ԵԱՏՄ-ից դուրս գալու։ Բայց արդյոք մենք գնում ենք Եվրամիություն եւ արդյոք դե հաշվի առնելով այն օրենքը, որը իրանք ընդունել են, չէ՞ պարլամենտական մեծամասնությունը։ Բայց ընթացք որևէ ստացել է այդ օրենքին, այսինքն հետամուտ են եղել որևէ քայլեր ձեռնարկել։ Նայեք, այն որ այդ օրենքը մեզ հնարավորություն չի տալի Եվրամիություն ընդունել, դա ոնց ասում են ցանկացած նույնիսկ առաջին կուրսի ուսանողներն է պարզ։ Ես չգիտեմ ինչքան է դա պարզ այսօրվա խորհրդանական մեծամասնությանն, ինչքան հասկանում եմ մեծ մասին պարզ չէ դա։ Պարզա որ մենք Եվրամիություն այդ օրենքի ընդունման չենք գնում, բայց նաև պարզա որ այդ օրենքի ընդունման մենք հարաբերությունները Ռուսաստանի եւ ԵԱՏՄ-ի հետ սկսում ենք փչացնել, եթե չասենք արդեն փչացրել ենք։ Հիմա մարդիկ եկել են հասկանալ, Ժորժ ջան, դուք ուր եք գնում Եվրամիություն, այդ դեպքում բարի եղեք դուրս եկեք այս մաքսային միությունից։ Նույն ես հիշում եք սկսեցի Յուրի Խաչատրովի ձերբակալման փաստից, երբ որ Մոսկվայից զանգեցին, ասեցին նախ Յուրի Խաչատրովին ազատեք աշխատանքից, ինքը ձեր ներկայացուցիչն է հապկում, գլխավոր քարտուղարի պաշտոնից ազատեք, դիմեք որ մենք ազատենք, հետո ձերբակալեք, որից հետո ինքը երբեք ձերբակալված չէ։ Հիմա նույն իրավիճակն է, նախ եկեք կողմնորոշվեք, սկսեք դուրս եկեք ԵԱՏՄ-ից, հետո որ ուզում եք գնացեք, սա է հարցը։ Դրումը որ արվելու է Լավրովի կողմից։ Դուրս եկեք ԵԱՏՄ-ից, հետո ուզում եք Եվրամիություն մտեք, ուզում եք գնացեք, չգիտեմ, Մարս, Յուպիտեր, ուր ուզում եք գնացեք, ինչ միության ուզում եք գնացեք, միացեք, բայց նախ եւ առաջ սկսեք ԵԱՏՄ-ից դուրս գալու գործընթացը, եթե դուք լուրջ եք տրամադրված։ Կարծում եք հիմնական թեման այս ԵԱՏՄ-ին է վերաբերում։ Սա է եւ երկրորդ մասը, որ դուք կարդացիք, սա մակում դիրքերի ճշգրտումն է, չէ՞։ Մակում դիրքորոշումների համաձայնությունը։ Հա, որտեվ վերջին քվեարկությունը, որ եղել է Ռուսաստանի հետ կապված Ուկրաինայի առաջարկով, Հայաստանը այդ քվեարկությանը կողմ է քվեարկել։ Այն դեպքում, որ նույն Եվրամիության շատ անդամ երկրներ ձեռնպահ են մնացել, Ադրբեջանն էր ձեռնպահ մնացել, բայց Հայաստանը փաստորեն հակառուսական փաստաթղթին կողմ էր քվեարկել։ Այդ դեպքում Միացյալ Նահանգներն էր ձեռնպահ մնացել։ Բայց Հայաստանը կողմ էր քվեարկել։ Հետևաբար, եթե դու ԵԱՏՄ անդամ ես, եթե նաև շարունակում ես ՀԱՊԿ-ի անդամ մնալ, ապա իհարկե հարցերը պետք է ճշգրտվեն, կամ մենք միասին ենք քվեարկում, կամ սկսեք թե ՀԱՊԿ-ից, թե ԵԱՏՄ-ից դուրս գալու գործընթաց։ Ես համոզված եմ, հենց այս հարցադրումներն են լինելու վաղը սեղանին։ Այսինքն կոնկրետ որոշում պետք է կայացնի Հայաստանի իշխանությունը։ Այո, Հայաստանը կոնկրետ չի կարող Հայաստանը միաժամանակ ընդունի օրենք դեպի Եվրամիություն գնալու մասին եւ միաժամանակ մնա ԵԱՏՄ անդամ։ Անկամ եթե գործընթացը ընթացք չունի, այսինքն դա որոշում է եղել եւ ընթացք չունի, սա եւս անհամատեղելի է։ Որոշումը ընթացք չունի Եվրամիության կողմից, որտեղ Եվրամիությունը քեզ չի հրավիրել։ Բայց առավել ես եթե Եվրամիությունը քեզ չի հրավիրել, դու ինչ որ անխելք ու հիմար օրենքներ ես ընդունում, պարզա դու դրա համար պիտի պատասխան տաս։
Հիմա ոչ ոք բարձա Մոսկվային առանձնապես չի հետաքրքրում Եվրամիությունը քեզ հրավիրել է, չի հրավիրել, բայց դու նախաձեռնություն ես ցուցաբերել, ընդունել ես օրենք, որով դու պատրաստակամություն ես հայտնել գնալու Եվրամիություն։ Okay, շատ լավ է, քեզ պատասխանելու են։ Դեպքում եկեք նախ եւ առաջ դուրս եկեք այս միությունից։ Միաժամանակ երկու մաքսիմում միության անդամ լինել հնարավոր չէ։ Այսինքն ձեր կարծիքով նա գալիս է այստեղ նաև տրամադրությունները եւ Հայաստանի հետագա այսպես ծրագրերի մասին տեղեկանա արտաքին քաղաքական ոլորտում ինչ դիրքորոշում են ունենալու առասարակ։ Այն ինչի մասին մենք խոսում ենք, շատ առանցքային ռազմավարական խնդիրներ են։ Եվ ստեղ ոնց որ ասում են երկիմասություններ լինել չեն կարող։ Կամ մենք շարունակում ենք հարաբերությունները վատացնել Ռուսաստանի հետ, դուրս գալով հավաքից, կամ ձևանելով որ դուրս են գալիս, սկսելով դուրս գալ կամ ձևանելով որ սկսում ենք գետումից, կամ այդ ձևանելը այդ մանկամիտ տհասությունը կանգնեցնում ենք եւ սկսում ենք նորմալ հարաբերություններ կառուցել։ Կամ իսկապես դուրս են գալիս, որովհետեւ չեն կարող անդադ ձևի մեջ լինել։ Միջազգային հարաբերություն դա ընդունված չէ։ Բայց իրենք ասում էին դուռը բաց է, երբ ուզում են կարող են գալ։ Ով էր ասում։ Հենց հապ քարտուղարներ ասում։ Նախ պիտի դուրս գան, որ հետո ներս մտնեն։ Որտեղ իրանք ասում են հեսա դուրս են գալիս, սառեցում ենք եւ այլն, բայց իրականության մեջ ոչ սառեցրել ենք հարաբերություններից, ոչ է դուրս ենք եկել։ Ասում են, ինչ որ կիսա կախված իրավիճակում են գտնում։ Խնդիրը դրա մասին է։ Սա երկար տևել չի կարող։ Կամ դու հապկի անդամ ես, կամ դուրս ես գալի։ Եթե դուրս ես գալի, խնդրեմ, սկսի այդ գործընթացը, որ հասկանանք։ Ճշգրտման հենց դրա համար է գալիս է Լավրովը եւ ոնց ասած հարցերը կամ-կամից դուրս գալու եւ մեջ դնելու մասին է խոսքը։ Օրինակ Փաշինյանը պարզաբանում է այդ Եվրամիության միանալու այդ ստորագրահավաքը եւ նախագիծը, նա ասում է սա ընդամենը ներկայացնում այն, որ 50,000-60,000 մարդ կողմ է, որպեսզի մենք Եվրամիություն գնանք, այլ բան մի մտածեք։ Հիմա սա արդյոք քաղաքական կամ իշխանական դիրքորոշում կարելի է դիտարկել։ Սա մանկամիտ դիրքորոշում է, հասկանում եք, լուրջ մարդը առավելևս վարչապետի պաշտոնը կրող իր վրա չի կարող ուղեկավարող Հայաստանի պետությունը այդպես մանկամիտ տհաս հայտարարություններ են, հասկացեք, սա անլրջության մասին է մարդու խոսում, որ 7 տարի լինելով իշխանության, ինքն չհասկացավ այն պատասխանատվությունը, որ ինքը կրում է։ Իսկ ինքը պատասխանատու է ոչ միայն իր համար կամ իր ընտանիքի եւ ԿՊ-ի համար, ինքը ցավոք սրտի պատասխանատու է ամբողջ Հայաստանի Հանրապետության համար։ Իրենք օրենք են ընդունել Պարլամենտի մակարդակով, սա չի կարող ուղղակի բարի ցանկությունների ոլորտից լինել։ Սա հստակ օրենք է, կամ մի ընդունեք այդ օրենքը, կամ բան։ Իդեպ հիշեցնեմ, որ Հայաստանի ժամանակին ինքը եւս ստորագրահավաք արեց ի պաշտպանություն Արցախի եւ ցեղասպանության միջազգային ճանաչման շարունակականության, բայց նույն մարդիկ մեծ սիրով տապալեցին այդ գործընթացը։ Նույնիսկ թույլ չտվեցին, որ Հայաքվեի ընդունված որոշումը 58,000 մարդու ավելի շուտ ստորագրած որոշումը մտնի խորհրդան քննարկման։ Իրանք նույնիսկ օրակարգ դա չմցրեցին, դեմ քվեարկեցին այդ հարցը օրակարգ մտցնել, այսինքն սա իրենց վերաբերմունք էր այդ 58,000-ի։ Այն դեպքում, որ սա էլի շշեմ, այդ 50,000 ստորագրություն մենք հավաքել ենք պայքարի, կռվի միջոցով հենց այսօր Հայաքվեն եւ Հայաստանում գործող քաղաքացիական մի շարք մարդու իրավունքների պաշտպանության զբաղվող կառույցներ համատեղ հասցուլիս ենք տվել, որտեղ խոսել ենք դրա մասին, որտեղ Հայաքվեն նաև միավորված ազգերի կազմակերպություններ ուղարկել մարդու իրավունքների պաշտպանության թեմայով զեկույց, որը հենց վերաբերում էր Հայաքվեի ստորագրավակին, թե ինչ խախտումներով է այն տեղ ունեցել, ինչ հարձակումների է ենթարկվել Հայաքվեն, քանի ոնց են հրաժարվել մեզ տրամադրել տեղեր, թույլ տալիս ստորագրությունները հավաքել, արգելել են շաբաթ-կիրակի օրերը աշխատել, երբ որ Եվրոքվե կոչվածին թույլ էին տալի նաև շաբաթ-կիրակի աշխատել եւ այլն եւ այլն, այսինքն ինչ դժվար խախտելով գործող սահմանադրությունը եւ օրենքները, ինչ դժվարություններ եւ խնդիրներ են ստեղծել Հայաքվեի համար։ Բայց Եվրոքվեի դեպքում մենք տեսնում ենք այն բարեհաճ վերաբերմունքը, որ կար, հետեւաբար իրանք չեն կարող թաքցնել, ասեք, գիտեք 60,000 մարդ ստորագրել է, 58,000 մարդը ստորագրել է ի պաշտպանություն Արցախի, պաշտպանեիք Արցախը։ Հիմա դուք կարծում եք Հայաստանի իշխանությունը ինչ դիրքորոշում ունի առհասարակ արտաքին քաղաքականության հետ կապված, մենք իրոք վեկտորի փոփոխություն ենք իրականացնում, կամ կան նման նախադրյալներ առհասարակ քայլերի, որովհետև ըստ էության մենք տեսնում ենք, որ այո, հռետորաբանության առումով բավականին կոշտ, մեղադրող հայտարարություններ են հնչում իշխանության կողմից Ռուսաստանի հանդեպ, բայց ամեն դեպքում հարաբերությունների պահպանում շարունակվում է։ Դուք ինչ տպավորություն եք։ Հստակ է մի բան, որ այս մարդիկ ոնց որ արդեն նշեցի, ձախողել են արտաքին քաղաքականությունը բոլոր ուղղություններով։
Հիշեք, հիմա Թրամփի իշխանությունը վարչակազմի իշխանության Միացյալ Նահանգներում ոչ մի հարաբերություններ չունեն Միացյալ Նահանգները։ Լիովին կարելի ասել ձախողել են այս հարաբերությունները։ Հիշենք, որ սրանք են մարդիկ են, որոնք Թրամփի իշխանության գալուց 6 օր առաջ գնացին մի հատ խայտարակ փաստաթուղթ ստորագրին, նույն Եվրամիության Ֆրանսիայի հետ հարաբերությունը նույնպես լրիվ ձախողված է, որովհետև ժամանակին այն ջեր վերաբերմունքը, որը կար ֆրանսիացիների կոնկրետ Ֆրանսիայի նախագահի կողմից այլևս չկա։ Հիմա չկար, բայց Ալբանիան բավականին ջերմ էին նույնիսկ Փաշինյանը ջերմությունը եկեք ձեզ չխաբելի։ հովանոցներ բռնել։ Դա Փաշինյանը ոչ միայն հովանոց էր բռնում, շատերն էլ կոֆե էր հյուրասիրում եւ մատուցող էր աշխատում, բայց դրանից ոչինչ չի փոխվում։ Նույն Ալիևը հրաժարում է իրենց սիրած խաղաղության պայմանագիր իր հետ միասին ստորագրի։ Նույն Մակրոնը քանի անգամ տարբեր տեղերում հայտարարել է, որ ինքը գործող Հայաստանի վարչակազմից ավելի հայ է, երբ խոսքը վերաբերում է Արցախին։ Հետևաբար սրանք ձախողել են բոլոր ուղղություններով։ Եվ իմ կարծիքով Մոսկվայում շատ լավ հասկանում է, որ սրանք մնացել են անտեր ու մենակ, փորձում են ինչ-որ հարաբերությունները ճշտել ու վերջնական ստանալ կամ շարունակում ենք հարաբերությունները կարգավորել միմյանց հետ աշխատել, կամ այդ հարաբերությունները վերջնականորեն խզում ենք։ Այս կիսա, այսինքն կոնկրետ ես համոզված եմ, որ նմանատիպ պայմանների ճշտման հարցով է Լավրովը գալի Հայաստան, որտեղ նման կիսա հարաբերությունները երկար պահպանվել չեն կարող։ Իսկ Ալբանիա այցից ինչ կարող եք ասել, Փաշինյանը առանձին հանդիպումներ ունեցավ եւ նաեւ Ադրբեջանի նախագահի հետ այդ շփումները ինչ տպավորություն թողեցին։ Իրականության մեջ ոչ մի հանդիպում էլ չի եղել, եկեք չխառնենք, էլի միջանցներում իրար հետ հանդիպել, խոսալ է հանդիպումների հետ։ Շփումներ հա կարելի է անվանել, բայց սա նաեւ կարճատև շփումներ։ Սա միաժամանակ ցույց տվեց, որ այս մարդը անընդունելի ամենտեղ։ Ինչու՞։ Իր իսկ վարած քաղաքականության արդյունքում մի մարդ, որը սեփական երկրի շահերի պաշտպանությամբ չի զբաղվում, մի մարդ, որը Արցախի հայությանը անտերության է մատնում, թույլ է տալիս նրան կոտորեն էթնիկ զտումների ենթարկեն եւ իրենց տներից դուրս քշելու մատը մատին չի խփում։ Իդեպ նորից վերադառնալով այսօրվա մեր մամուլի ասուլիսին մարդու իրավունքների հետ կապված, երբ որ մեր ներկայացուցիչը գտնվում էր առացիորեն մի երկու շաբաթ առաջ Ժնևում այս մեր զեկույցը ներկայացնելուց, իրանք տեսել են, որ օրինակ մեր Հայաստանից էլ կա զեկույց մարդու իրավունքների վերաբերյալ, որտեղ կա զեկույցի մի մասը ներված է Արցախի հայության էթնիկ զտմանը, բայց այնտեղ մի բառ անգամ նշված չի Ադրբեջան անունը, այսինքն պարզ չէ Արցախայությանը ովքեր են դուրս մղել իրենց տներից, ովքեր են դուրս հանեկշել, Ադրբեջան բառը ասենք վախենում են նույնիսկ օգտագործել։ Հետևաբար խոսել այս մարդկանց ինչ որ շփումների, ինչ որ հարաբերությունների մասին, անհնար է, նորից եմ կրկնում, մարդը որ իր երկրի շահերով, իր ժողովրդի շահերի հետևից չի գնում, չի պաշտպանում, չի կարող հարգանքի արժանանալ ոչ միտեղ նույնիսկ իր թշնամիների կողմից։ Ինչու այդքան քննադատվեց, երբ Փաշինյանը Ալիևին ասում էր գնանք սուրճ խմենք։ Ինչ վատ բան կա այդտեղ, որ այդքան քննադատության է արժանանում։ Եվ Ադրբեջանի նախագահի նաև պահվածքը, որ հետո կգամ, իհարկե հասկանալի է, որ դա հատուկ արվեստ է տեսախցիկների առջև, բայց ամեն դեպքում ինչու է այդքան քննադատվում։ Մենք գործ ունենք մի մարդու հետ, որը մոտավորապես 5000 մեր տղաների, ասենց ասեմ, սպանության մեղավորն է։ Մենք գործ ունենք մի մարդու հետ, Հանձինես Ալիևի եւ Նիկոլի, սա էլ շեշտեմ, որոնք հայության, Արցախայության հայաթափման գործընթացի մեղավորն են, որը իսկ էթնիկ զտումները եւ դա նաեւ ցեղասպանություն է։ Միայն վերջին բախման ժամանակ Արցախում 400-ից ավելի զոհ են ունեցել։ Այսինքն բոլոր տեսակի ստորություններ եւ մասսայական սպանություններ, որ հնարավոր է կատարել հայության հանդեպ, կատարվում է։ Եվ այդ մարդու հետ կանգնել, ժպտալ, խոսալ, ուզում եմ հատուկ հիշեցնեմ, որ օրինակ համար Կիրգիզիայի եւ կարծեմ Ուզբեկստան, Տաջիկստանի միջև տեղի ունեցավ Բախում սահմանային մի փոքր։ Հաջորդ օրը իրենց նախագահները հանդիպեցին խոսալու մեր, այնք հրաժարվեցին միայն ձեռ սխմել։ Քանի որ արուն էր թափվել։ Բայց անցել է մի քանի տարի, բանակցություններ են եղել, հանդիպումներ են եղել։ Այդ բանակցությունները միայն Հայաստան ավելի իհարկե չպետք է լինի, որտեղ այդ բանակցությունները միայն էլ ավելի են ստորացրել Հայաստանը, որտեղ այդ բանակցությունների արդյունքում Հայաստանը էլ ավելի մեծ տարածքներ է կորցրել, որտեղ այդ բանակցությունները գնում է Հայաստանի ստորացման ճանապարհը, որ պահանջում են քո սահմանադրությունը փոխել ու դու գլուխը կախ ասում ես այո կփոխեմ, սրանից հետո ընդամենը դու ինչ որ չգիտեմ հարճի կարգավիճակ ես ձեռք բերում, քո ժպիտն էլ հենց նույն քո թշնամու կողմից դիտարկվում է որպես մարդ, ով որ ընդամենը հարճ է եւ պատրաստ է հանուն Ադրբեջանի շահերի ամեն ինչի գնալ։ Իհարկե չի կարելի այդ
տեսք ունենալ այդ վիճակով գնալ քո թշնամու հետ բանակցությունների։ Ինչ ուզում ես արա, ինչ տեսք կամ ինչ դիրք ուզում ես ընդունի, միևնույն է, այդ մարդիկ քեզ չեն հարգում ու չեն էլ հարգելու ու դա չեն էլ թաքցնում։ Դրա վկայությունն ենք այդ հանդիպումները։ Իսկ Էրդողանի պահվածքը ինչպես կմեկնաբանեք, այն որ նա հարցնում էր Փաշինյանից արդյոք ամեն ինչ լավ է, Ալիևի հետ խոսակցությունից հետո Փաշինյանը ժպիտով պատասխանում է, ասում է այո, հետո նա փութմատով նշան է ցույց տալիս, որ այո, դե լավ է, որ այդպես է։ Մեկնաբանվեց նաև, որ հատուկ է անում Էրդողանը, սա նաև միջազգային հանրության ուղերձ է, որ ես եմ այս ամենը ղեկավարում, իմ համաձայնությունը պետք է լինի այս հարաբերություններում կամ համաձայնության մեջ։ Դուք ինչ կասեք։ Գիտեք, ես դժվարանում եմ մեկնաբանել, թե Էրդողանը ինչ նկատի ուներ, քեր բութմատը տնկե եւ այլն եւ այլն։ Բայց նորից եմ կրկնում, Թուրքիան պաշտոնապես մի քանի անգամ հայտարարել է, որ Հայաստանի հետ հարաբերությունները կբարելավի, եթե Հայաստանը կատարի Ադրբեջանի բոլոր պահանջները։ Հասկանալի է, դրանից հետո պարզ է դառնում, որ հույս ունենալը, որ ինչ որ Թուրքիան կարող է, ասենց ասեմ, միջնորդ լինել հայ-ադրբեջանական հարաբերություն, սա միայն մի մարդ կարա մտածի, որը շատ վատ է հասկանում արդի միջազգային հարաբերությունները ընդհանրապես, ու մեր պատմական անցյալը մասնավորապես, որտեվ այդ ամբողջ պատմական մեր անցյալը ցույց է տալիս, որ մարդիկ ընդամենը մի բան են ուզում հայերին ոչնչացնել եւ դուրս մղել իրենց տներից, դա ոնց կանեն պատերազմով կանեն, տնտեսական կամ շրջափակման միջոցով, տնտեսական ճնշումներով կամ շրջափակման միջոցով կանեն էական չի, բայց իրենք այդ քաղաքականությունը երբեք չեն կանգ առնել։ Նայեք, իրենց թվում է, որ իրենք Արցախյան էջը փակել են, հիմա իրենք բացում են նոր էջ, որը կոչվում է Արևմտյան Ադրբեջան։ Նկատի ունեն Հայաստանի Հանրապետության այս տարածքը, այսինքն Հայաստանի նկատմամբ այս նկարտումները երբեք կանգ չեն առնի։ Եվ ուզում Էրդողանը լինի, ուզում Էրդողանի փոխարինի մեկ այլ մարդ կամ Ալիևը կամ Բայց ամեն դեպքում այդ Էրդողանի պահվածքը, հա, ինչ նպատակ ուներ առհասարակ։ Հասկանալի է, որ ինքը հետաքրքրված է, հրապարակային էլ խոսում է այդ մասին, ասում է գնացեք Ադրբեջանի հետ հարաբերությունները բարձեք, հետո մենք խոսենք, բայց ամեն դեպքում այդ ցուցադրական նորից եմ գնում, ես դժվարանում եմ ասել իմ այդ պահվածքը ինչի մասներ կամ ինչ էր նշանակում, բայց միանշանակ է, որ այդ պահվածքից կամ այդ ամեն ինչ ոչինչ չի փոխում։ Գիտեք, հույսներս դնել, թե Էրդողանը կարող է լավ պահվածք ունենա Նիկոլի հանդեպ ու դրանից Հայաստանի հանդեպ ինչ-որ մի բան կփոխվի, սա նորից, ասենց ասեմ, թույլ մտածող գործող այսօրվա քաղաքական ռեժիմի չգիտեմ հույսն է, որ հեսա Էրդողանի հետ լավ կլինեն, հիշում եք, գնացել էր գրքով նկարվել էր Էրդողանի նվիրված եւ հույս ունեն, որ Էրդողանը իրաց տեր պիտի կանգնի։ Բայց ինչ հաշվարկ կա դրա տակ, որ իսկապես դժվար եմ ասեմ ինչ Թուրքիան կարող է երաշխավոր լինել անվտանգային Հայաստանի համար։ Շատ հնարավոր է այս մարդիկ մտածում, որ իրենք հեզ են ու հնազանդ, ապա հայտնի հայկական երգ է նման եղիր հեզ բանող ես, այսինքն այդ տրամաբանության մեջ շատ հնարավոր է հույս ունեն, որ իրենց այլևս իրենց նկատմամբ փոքր ավելի լավ կլինեն։ Չհասկանալու միջազգային հարաբերություններում առավելևս հարավային Կովկասում, առավելևս Ասիայում սա երբեք չի անցնում, ընդհանրապես թույլերին սեղ չեն հարգում ու շարունակաբար միայն ճնշելու են։ Իսկ համաձայնության հետ կապված ինչ է կարծում, Ռուսաստանը կարող է այստեղ դերակատարում ունենալ, թե ոչ, թե Հայաստանի իշխանություններից հնչում է, որ մենք երկկողմ բանակցություններ ենք վարում եւ համաձայնեցումը չպետք է Ռուսաստանի հետ, այսպես իրենց միջնորդությամբ չպետք է լինի։ Հիմա բայց առաջարկներ Ռուսաստանից հնչում են պարբերաբար։ Կարծում եք այս հարցը եւս քննարկման առարկա է դառնալու։ Համոզված եմ, որ այս հարցը եւս քննարկման առարկա է լինելու, որտեվ նայեք, ցանկացած, եթե կնքվելու է ինչ-որ պայմանագիր, կարևոր չի անում ինչ կդնենք, ապա այդ պայմանագիրը իրական ուժի մեջ կմտի, եթե ունենա միջազգային որոշակի երաշխիքներ։ Իսկ միջազգային երաշխիքներ կարան տան միջազգային տերություններին, Ռուսաստանը, Միացյալ Նահանգները կամ այլ երկրներ եւ այլն, այսինքն գոնե այս երկուսը պետք է անպայման լինեն։ Եթե երաշխիքները չկան, ապա մենք հասկանում ենք, որ ոչ մի միջազգային պայմանագիր էլ գոյություն չունի, այլ ինչ որ թղթի կտոր, ուզում եք երկկողմ բանակցեք, ուզում եք եռակողմ բանակցեք, քանի կողմով ուզում եք բանակցեք։ Առանց միջազգային, ասենց ասեմ, դոնոր կառույցների կազմակերպությունը ու պետությունների ոչ մի միջպետական համաձայնագիր, այն էլ այս մասշտաբի ու այս անվտանգային նշանակության չի կարող ուժի մեջ մտնել, առավելևս չի կարող գործել։ Իսկ ինչու չեն ուզում, որ այդ երրորդ ուժի ներկայությունը լինի, ինչ խնդիր կա։ Մտածում եմ, որ Թուրքիայի Ադրբեջանի հետ իրենք ավելի լավ լեզու կգտնեն, օրինակ այսպիսի մեկնաբանություն է հնչում իհարկե падգամավորներից, ոչ թե բարձրաստիճան, այդպես այն մարդկանցից, ովքեր որ այդ հարցերով են զբաղվում, բայց ասում են երրորդ ուժը որ լինում է, իր շահերն է առաջ տանում, իսկ մենք երկուսով ավելի լավ կբանակցենք։ Դե ժամանակը ցույց տվեց, որ
այս երկուսից լավ է բանակցում միայն պաշտոնական Բաքուն։ Այսինքն գոնե այն փաստաթուղթը, որ այսօր իբր թե խաղաղության են կոչում դրած է, գոնե այն կետերը, որի մասին քիչ թե շատ գիտենք, օրինակ ամենից նույն սահմանադրական կարգի փոփոխությունը կամ իրականում անկախության հռչակագրից հրաժարվելու պահանջը, որ դրված է այդպես կոչված խաղաղության պայմանագիրը, արդեն խոսում է, որ մենք տանուլ ենք տվել արդեն այդ բանակցային գործընթացում։ Էլ չեմ ասում այդ խաղաղության կոչվող փաստաթղթի մասին։ Հետևաբար իրենց պնդումները, որ առանց միջնորդության մենք ավելի լավ լեզու գտնենք, սուտ են։ Իրանք ուղղակի ստում են։ Ինչու են ստում։ Դե իրանք 8 տարի է ստում են խոսում։ Իրենց օգուտն է, որ իրանք ուզում են մնան իշխանության։ Նայեք, պետք չի թերահավատ լինել այս մարդկանց մասին։ Իրանք հստակ հասկանում են, որ այն ամեն ինչ որ իրանք արել են, ցանկ պետական հանցագործություններ են, որ իրանք էլ պետական հանցագործներ են։ Այլ բանը իրանք չեն դատվում, որտեղ Հայաստանում քաղաքական ինստիտուցիոնալ համակարգ գոյություն չունի, պետական համակարգ։ Համակարգը գտնում են մարդու ձևերը, ով որ իշխանց է։ Այսինքն, քանի դեռ իշխանության ես, դու կարաս գործես ցանկացած հանցագործություն։ Մարդասպանությունից վերջացած մինչև ամենախոշոր կաշառակերությունը եւ այլն եւ այլն։ Եվ ոչ ոք քո ձեռը չի կարող բռնել, որովհետեւ դու ունես աբսոլյուտ իշխանություն։ Այսինքն պետական այս համակարգի պայմաններում իհարկե իրենք ինչ կցանկանան գործը, բայց միաժամանակ իրենք շատ լավ հասկանում են, որ իրենց հանցագործությունները կավարտվեն այն պահին, երբ որ իրենք կորցնեն իշխանությունը։ Իսկ կարծում եք իշխանություն կորցնելու նախադրյալներ կան առհասարակ եւ արդյոք անհանգստացած են իրենք այդ առումով։ Ես համոզված եմ, որ անհանգստացած են եւ համոզված եմ, որ դրա նախադրյալները կան։ Ինչով նախադրյալներ։ Վերջին ընտրությունները գոնե տեղական Գյումրիում եւ Փարաքարում, որտեղ Հայաքվենը որպես դիտորդ էր մասնակցում, ցույց տվեց, որ իրանց համար շատ մեծ դժվարություն կլինի մեծամասնությունը հավաքել կամ կրկնել 2021 թվականը։ Բավական մեծ դժգոհություն կա եւ իրենք են թվերները նույնիսկ որ ստացել են երկու տեղում, ստացել են իշխանական ռեսուրսի ահռելի օգտագործման արդյունքում։ Առանց այդ ռեսուրսի նույնիսկ իրենք այդ թվերը չէին կարողանա հավաքել։ Հետևաբար, հա, իրենք անհանգստացած են, սա երևում է այդ երկու համայնքով հնարավոր է կարծիք կազմել համապետական ընտրությունների մասով։ Նայեք, ուզում եք վերցրեք մյուս համայնքները, որտեղ նախկինում եղել, մի Վանաձորի ընտրությունները, որտեղ իրանք պարտվել էին, Ալավերդում, որտեղ իրանք նաև իշխանության զավթում են իրականացրել, չէ՞, ասենք Ալավերդի քաղաքապետին իրանք իշխանազավթում արեցին եւ ընտրողների խափելով ընտրողներին վերցրեցին իշխանություն, երբ որ մի քանի այսպես կոչված ընդդիմադիր ավականու անդամներին քաշեցին իրենց կողմը, նույնը արեցին Վանաձորում, նույնը արել են տարբեր այլ համայնքներում, Վարդենիսում եւ այլն, այսինքն այս գործընթացը արդեն ցույց է տալիս, որ համայնքներում իրենք չեն վայելում աջակցություն, իսկ համապետական մակարդակով էլ ավելի ցածր է իրենց ռեյտինգները։ Նաև այսպիսի տեղեկություններ կան, որ երբ Ալբանիայում հանդիպում է եղել, պահանջ է դրվել, որ զինանշանից պետք է արարատնել հանվի։ Կարծում եք այս հարցը իսկապես կարող է կրկին քննարկման առարկա դառնալ, հատկապես երբ այս հարցի հետ կապված հող էր նախապատրաստում տևական ժամանակ խոսում էր, թե զինանշանը չի համապատասխանում այսօրվա իրականությանը եւ այլն։ Նայեք, քանի այս մարդիկ են իշխանության, մեր առաջ ոչ միայն զինանշանի պահանջ կդնեն, չզարմանաք վաղը գերբի պահանջ դնեն, Այբուբենի պահանջ դնեն, չգիտեմ, պահանջեն вообще Արմենիա բառից հրաժարվեն եւ այլն, չէ՞ հիմա իդեպ ասեմ, տենց խոսակցություններ կան նաեւ Ադրբեջանում։ Նույնիսկ Արմենիան փոխել։ Հա, այսինքն քանի այս մարդիկ են իշխանության։ Ու բարձա Բաքվում տեսնում են, որ քանի որ հակահայ տարն է եկել իշխանության, տարբեր պահանջներ կարան 300,000 ադրբեջանցիների վերադարձ են պահանջում, իբր թե իրենց հայրենիք, կարող է պահանջեն վաղ Երևանի անունը փոխեն իրենց համար ցանկալի անուն կոչել եւ այլն, տարբեր պահանջներ կարող են լինել։ Այսինքն պետք չի դրանով զարմանալ, որ իրենք հիմա պահանջում են, չգիտեմ, Գերվից Արարատը հանել եւ այլն եւ այլն։ Այլ բան է, որ Հայաստանում չկա այն քաղաքական ուժը, հանձինս այսօրվա իշխանության, որը կարող է, ասենց ասեմ, հայ ժողովրդի շահերի պաշտպանությամբ զբաղվել։ Այս մարդիկ նորից եմ կրկնում, միայն սեփական իշխանությունը պահելու շահերով են զբաղված։ Իսկ այլ իշխանություն, որ կա, կարող է այս ամենին այդպես հակառակվել եւ չիրագործել այս ամեն ինչը, որովհետեւ մեկնաբանությունն այնպես է, որ Ադրբեջանը միտումնավոր այս ամեն ինչը ներկայացնում է, եթե հրաժարվեն, պատճառ է բռնելու, որպեսզի ռազմական գործողությունների դիմա մյուս իշխանությունը կարող է փոխել ընթացքը այս։ Միանշանակ կարող է, եթե նորմալ իշխանություն լինի, փոխել ընթացքը, որտեղ սա էլ նկատում եմ, այսօրվա քաղաքական ռեժիմը սա հետևանք է նաև այն տոքսիկ քաղաքական միջավայրի, որ միշտ եղել է Հայաստանի Հանրապետությունում։
Եվ ցավոք սրտի վերջին 30 տարիների ընթացքում Հայաստանում քաղաքական եւ պետական համակարգը ինքը եղել է բավականին կոռուպացված վերևից ներքև։ Եվ հենց այդ սրա արդյունքում էր, որ այս կոռուպցիոն ու հիվանդագին համակարգները ծնել է, ասենց ասեմ, նիկոլիզմը, անձինս այսօրվա քաղաքական ռեժիմի եւ նրա պարագլխի։ Այսինքն առողջ քաղաքական համակարգ, եթե Հայաստանում առողջ ընտրակ պայքարներ եւ մրցակցություն ուներ, հնարավոր չէր, որ այս մարտի գային իշխանության։ Սա հիվանդության արդյունք է։ Եվ այս հիվանդությունը հենց կոչվում է նիկոլիզմ։ Այսինքն ինքը իրականության մեջ ոչ թե նախկիներին պետք է քննադատել, շատ շնորհակալ լինի, որովհետև ինքը դրանց ծնունդն է։ Հետևաբար ես համոզված եմ, թե նորմալ ազգային քաղաքական ուժեր կան իշխանության, որոնք այս հիվանդություններով չեն տառապում, ապա շատ հնարավոր է Հայաստանի շահերը պաշտպանել։ Ուղղակի պետք է ցանկություն ունենալ եւ հասկանալ նաեւ ինչ բան է ազգային շահը։ Բայց Փաշինյանը կոռուպցիայի դեմ հիմա պայքար է սկսել, դուք տեսնում եք, եւ ամեն օրվա այսպես խոսակցության առարկան հենց դա է, որ կոռուպցիայի դեմ պայքարը ոչ միայն նախկիների դեմ է, այլև ներկաների դեմ է եւ քրեական գործեր են հարուցվում, պետական կառույցներից մարդիկ են ձերբակալվում։ Այս ամենը կոռուպցիայի դեմ պայքար չէ։ Նայեք, եթե թվերով համատենք, ապա նախկիների օրոք նմանատիպ կոռուպցիայի դեմ պայքարի թվերը ավելի մեծ էին։ Եվ ձերբակալություններ կային, եւ մեծ թվով գումարներ էին վերցում տարբեր համակարգից։ Բայց նորից եմ այս իշխանությունը նախկիների դեմ, թե նկատի եք նախկիները հենց իրենց կոռուպցիոն դեմ պայքարի այս գործընթացը ավելի էֆեկտիվ էր։ Բայց նորից եմ կրկնում, գործող քաղաքական ռեժիմը հետևանք է հենց նախկինում Հայաստանում գործող ընդհանուր քաղաքական տոքսիկ միջավայրի։ Հետևաբար սրանց ու նրանց նմանությունը ձեզ չպիտի զարմացնի։ Այսինքն, երբ որ ինքը ասում է, որ ինքը պայքարում է, երբ են Հայաստանի Հանրապետությունում ասել, որ իրենք չեն պայքարում կոռուպցիայի դեմ, երբ են Հայաստանում ասել, որ իրենք չեն պայքարում, չգիտեմ, ընտրախախտումների դեմ, միշտ էլ ասում են։ Ու միշտ էլ հավաստիացնում են, որ ոչ ընտրախախտումներ են տեղ ունենում, կոռուպցիա չկա եւ այլն եւ այլն։ Բայց մենք արդյունքում տանում ենք երկրի վիճակը միայն վատացել է, որովհետեւ երբեք առողջ միջավայր քաղաքական միջավայր առողջ երբեք Հայաստանում ցավոք սրտի չի։ Այսինքն իրական պայքար չկա, իմիտացիա է ստեղծվում։ Կոռուպցիայի հետ կապված ես համոզված եմ, սա իմիտացիա է։ Հնարավոր է մանր-մունր կոռուպցիոներներ ձերբակալել, միշտ էլ մանրերը ձերբակալվում են, բայց խոշոր ոնց ասում են շնաձկները միշտ էլ իրենց լավ են զգում եւ նայեք, որովհետեւ եթե խոսում ենք պետական համակարգի մասին, ապա Հայաստանում ձևավորված պետական համակարգը, որի վերնախավը սիրում են կոչել քաղաքական էլիտա, ինքը միշտ եղել է քրեա օլիգարխիկ, բոլորի օրոք, բոլորի ժամանակ, եւ այդ քրեա օլիգարխիկ համակարգը ցանկացած միջավայրում իրեն շատ լավ է զգում։ Նայեք, իշխանությունները փոխվել են, սրանք են եկել, որոնք իբր թե նախկինական են, բայց դուք ինչ որ տարբերություն տենում եք մեր քրեա օլիգարխիկ միջավայրի, բացարձակ իրենց էլ ավելի լավ են զգում, էլ ավելի մեծ եկամուտներ ունեն, շատ լավ էլ աշխատում են, շատ լավ էլ սերտաճած են այսօրվա իշխանական համակարգի հետ, ոչ մի խնդիր չունեն։ Այսինքն իրականության մեջ ոչինչ էլ տեղի չի ունենում։ Իմիտացիոն PR գործընթացին ենք մենք ականատեսում մեր բնակիչները, որոնք ոնց է մի մասը կարող խափվում է կարծելով, չէ՞ արդեն չեն խափվում։ Եթե նախկինում հավատում են, որ ինչ որ կոռուպցիայի դեմ պայքար է գնում, հիմա ոչ ոք դրան չի հավատում, անհանդես սոցիալական միջավայրն էլ է փոխվել, հիմա սոցիալ-տնտեսական վիճակը շատ վատ է մարդկանց։ Հասկանալ է, մարդիկ չափում են տեսնելով ինչպես է իրենց կյանքի որակը փոխվել դեպի ավելի վատը։ Եվ դրանից ելնելով իրենք կարծիք են կազմում այսօրվա քաղաքական ռեժիմի։ Իսկ այս լարվածությունը, որ ներքաղաքական դաշտում կա, անցալելի է ձեզ համար շուտ չէ, ընտրություններին դեռ 1 տարի կա։ Նայեք, ես արդեն նշեցի, որ մեր քաղաքական միջավայրը միշտ էլ տոքսիկ է եղել։ Ընդ առողջ պայքար երբեք չի եղել։ Ու այն ինչ որ կատարում է, դա հենց այդ տոքսիկ միջավայրի հետևանք է ու արդյունք է, երբ որ ինչ որ անհասկանալի թեմաներով խորհրդանական ընդդիմությունի մի թևը խփում է մյուս թևին, մյուսը խփում է երկրորդին, երկրորդի երրորդին եւ այլն եւ այլն, ուսը շարունակաբար։ Պարզ է, որ սա ոչ մի կերպ չի նպաստում գործող քաղաքական ռեժիմի թուլացմանը, բայց վարկաբեկում է խորհրդանական ընդդիմությանը։ Հետո սա եւս մեկ անգամ շեշտում է մի փաստ, որ Հայաստանը կարիք ունի նոր քաղաքական ուժի, որը ոչ մի կապ չունի ոչ այսօրվա քաղաքական ռեժիմի հետ, ոչ էլ առավել։ Բայց կձևավորվի այդ ուժը կարծում եք։ Ես համոզված եմ, որ ոչ միայն կձևավորվի, հենց հիմա գնում է այդ գործընթացը, ձևավորման գործընթացը, եւ ընտրություններից առաջ արդեն մենք մի շարք ուժեր կտեսնենք, որոնք փորձեն արդեն ավելի առողջ դիրքերից հանդես գալ եւ ներկայացնել իրենց մոտեցումները։ Դե ուժեր հանդես գալիս են, բայց բոլորը խուսափում են իրենց տեխնացուին առաջադրելուց, երբ որ պատասխանատու ժամանակը գալիս է։ Դե մինչև ընտրությունները դեռ մի տարի ժամանակ կա։
Եթե դուք տեխնացու նկատի ունեք այսպես կոչված impeachment-ի Դե նախկինում էր անընդհատ այդ տեխնացուի հարցը։ Նայեք, տեխնացուի հարցը դուք ճիշտ եք ասում, շատ կարևոր հարց է եւ սա էլ պետք է ինչ որ առումով հասունանա, որովհետեւ նայեք, այս միջավայրը նորից եմ նշում, նոր քաղաքական ուժեր որ գալիս են, իրանք նորից ցավոք սրտի հայտնվում են հենց այդ տոքսիկ միջավայրում, որտեղ ցանկացած քաղաքական դեմ, ցանկացած անձ, որը հայտարարում որ ինքը կարող է ինչ որ հարցերում պատասխանատվություն իր վրա վերցնել, ինքը միանգամից բոլոր կողմերից թիրախավորվում է եւ սկսվում է վարկաբեկման գործընթաց։ Ցավոք սրտի սա մենք պարբերաբար տեսնում ենք եւ շատերը խուսափում են այս պայմաններում մտնել այս քաղաքական դաշտի մեջ։ Բայց նորից եմ կրկնում, քաղաքական որոշակի առողջ շարժում կա եւ բավականին գործընթաց գնում է, ես համոզված եմ աշնան եւ ձմռանը մոտ արդեն պարզ կլինի թե ինչ քաղաքական ուժեր կգան։ Բայց ինչ հնարավորություններ ունեն իշխանությունը հեռացնելու համար։ Նայեք, իշխանությունը կարելի է հեռացնել, եթե, ասենց ասեմ, ընդդիմադիր քաղաքական դաշտում համագործակցության որոշակի սինխրոնություն լինի։ Եկեք չհավատանք, որ ընդդիմությունը կարող է միավորվի, դա բացառվում է։ Բայց սինխրոն աշխատանք միավորվի որպես մեկ տեխնացու ներկայացնի։ Այո, որպես մեկ տեխնացու դա բացառվում է։ Բայց միավորվի սինխրոն ձև իրար հետ աշխատեն, որ գոնե իրար չխփեն, եթե գոնե այդ հարցում կան համաձայնության, ապա արդեն սա մեծ առաջընթաց կլինի։ Շնորհակալ եմ զրույցի համար։ Ես եմ շնորհակալ։ Զրուցակիցս Հայ-Ակվե միավորման վարչության անդամ միջազգայնագետ Արմեն Մանվելյանն էր։ Շարունակեք մեզ հետևել, կհանդիպենք։